Դուրս է գիշերած, սկսեցինք իմ այսօրվա պարապունքը։ Նայեք գազաններս ինչ արագ են պտտում։ Թեևս ձգել եմ, ինձանով եմ հիանում։ Տեսեք ինչ լավա ֆրանտալի պրիսետը կատարում։ Արոյի տատուներն են ցուցադրում, աղբերս նստած բիցեպս անում։ Կլասիկ պրիսետ եմ սովորացնում։ Ստեմիկոին ասում սնիկերս է սիրում, թե խորոված, թե շաուրմա, թե պիցա, ասում է ոչ մի բան։ Արոյի ուսերն ենք լենցնում, ըղեկը շփվում են, հարցեր են քննարկում։ Սկերիկը նստած բիցեպս անում։ Լճոգեք վարուժանը ոնց է լցվե, աղբորս գետնին ժիմեր եմ սովորացնում։ Նայեք, սաղին պարապողներն են, պտի հերթականությամբ սաղին ասեմ վարժությունները, որը ոնց կատարեն, տեսեք ինչ շատ են, ես արդեն երկրորդ կրուգն եմ պտտում, երկու գլխանի մկանն աշխատում բիցեպսի, սկիամոտ կրծքավանդակն աշխատում, ակոները նստած կրծքավանդակը մարզում, տեսեք Աշոտը ինչ քաշերով անում, սկիմա երրագլուխ մկանն աշխատում, MMA կպնողը լճոգեք թևերը, սոված մեռնում է, եկա հավի դոշս եմ խեղտում, սատկացնում, եկա տենամ վակոն ծծերի վերևն է պարապասնում, Աշոտն էլ է կրծքավանդակը մարզում, իսկ Էրիկը երրագլուխ մկանները, լճոգեք Միքայելը պրոստի ինչա դարը, ֆոլովեք նոր Instagram-ից ձեր կբերեք մեծ ձեռք, տղեկը սաղող պրես են անում, որ սաղովի հենն են էթան տուն։